Ողջույն, Թուրքիան ինչպես որ կահաղորդմանը, այսօր իմ հյուրն է, Դիերբակր, 1915, 100-ամյացավ գրքի հեղինակ, Նամը Քեմալդինչը, Թուրքիայից։ Մերաբա։ Մերաբա։ Հայոց ցեղասպանության ամենից խնդրը հարույց հարցերից մեկն էլ այն է, թե ինչ մասնակցություն ու դերակատարություն են ունեցել քրդերը դրանում։ Այդ մասին է պատմում Թուրքիայում լույս տեսած 100-ամյացավ հանրային հիշողության հետքերը 1915 Դիերբեքիր գիրքը։ Կպատմեք, ինչը ձեզ դրտեց նման աշխատանք կատարել։ Գաղափարն իհայտ եկավ 2 տարի առաջ, այն համոզման հիման վրա, որ վերջին տարիներին քրդերը սկսել են չափազանց շատ խոսել 1915 թվականի մասին։ Քրդերը մեծ ցանկություն ունեն խոսելու 1915 թվականի մասին և հիմք ընդունելով հենց այս հանգամանքը, մենք անցանք գործի։ Մոտավորապես քանի մարդու հետ եք զրուցել բանավոր պատմության հետազոտության ընթացքում։ Միայն Դիերբեքիրի տարածքում են դեղի ունեցել հարցազրույցները։ Մենք դաշտային ուսումնասիրություն ենք իրականացրել Դիարբեքիրի տարածքում։ Այն չի ընդգրկել Դիարբեքիրի սահմաններից դուրս գտնվող շրջանները։ Դիարբեքիր ասելով նկատի ունենք ներկայում Դիարբեքիրի նահանգի կազմում ընդգրկված բնակավայրերը։ Հանդիպել և զրուցել ենք մոտավորապես 70 մարդու հետ։ Ինչու որոշեցիք նման հետազոտությունը անել Դիարբեքիրում, թե դա ուղղակի սկզբնակետ էր։ Այո, Դիարբեքիրը սկզբնակետ է։ Այն ունի մի շարք առանձնահատկություններ, թե անցյալի, թե ներկայի, թե հայ-քրդական հարաբերությունների տեսանկյունից։ Այս երեք հանգամանքը հաշվի առնելով ընտրեցինք Դիարբեքիրը։ Այն շատ կարևոր պատմական կենտրոն է եղել։ Երբ ասում ենք Օսմանյան արևելք, հասկանում ենք հենց Դիարբեքիրը։ Այստեղ էին մշտապես կենտրոնացված Օսմանյան կայսրության ռազմական ուժերը, Դիարբեքիրը նահանգապետի նստավայրն էր, որն էլ կառավարում է մյուս շրջանները։ Երկրորդ, Դիարբեքիրը հայաշատ վիլայետներից էր։ Հայ և քուրդ ժողովուրդները երկար ժամանակ Դիարբեքիրում միասին են ապրել։ Այդ ընդհանուր անցյալը հիմք է դրել մի շարք ընդհանրությունների, որոնք այսօր էլ շարունակվում են։ Երրորդ, ներկայի տեսանկյունից Դիարբեքիրը քրդական քաղաքական շարժման խորհրդանշական կենտրոնն է։ Այն այժմ մի քաղաք է, որ ձևավորում է նոր ինքնություն ու նոր մշակույթ։ Քրդերն Ամեդ են կոչում Դիարբեքիրը։ Այն անվանում են նաև Փայթախտ, որը նշանակում է մայրաքաղաք։ Դիարբեքիրը քրդական քաղաքական պայքարի ամենաուժեղ կենտրոնն է։ Քաղաքապետի ընտրություններին քրդերն այստեղ մինչև 70% ձայն են հավաքում, և Դիարբեքիրն աջակցում է 30-40 տարի շարունակվող քրդական պայքարին։ Դատելով ձեր ասացներից, կարող ենք եզրակացնել, որ Դիերբեքիրի քրդերը ավելի հանգիստ ու խիզախորեն են խոսում հայոց ցեղասպանության մասին։ Դուք կարող եք քրդերից նման պատմություններ լսել նաև քրդաբնակ վայրերից։ 1915-ի վերաբերել այդ տեսակ պատմություններ գիտեն ու պատմում են նաև Վանում, Մուշում, Բիտլիսում, Արարատ լեռան շրջակայքի բնակավայրերում։ Այնուամենայնիվ Դիարբեքիրը տարբերվում է մնացած վայրերից։ Մարդիկ այստեղ պատրաստակամ են խոսել և ավելի համարձակ են ու քաջ։ Դիարբեքիրը կենտրոնական դեր է խաղացել, ինչը մեծապես պայմանավորում է պատմելու մեծ ցանկությունը։ Հայաստանում և հայերի շրջանակներում ընդհանուր առմամբ այսպես են մտածում։ Կան որոշ թվով թուրքեր, որոնք ընդունում են հայոց ցեղասպանությունը, սակայն թուրքերի մեծագույն մասը ժխտում է այն։ Իսկ քրդերը, ելնելով ձեր հետազոտության արդյունքից, քրդերի վերաբերյալ ինչ ընթանացում կարող ենք անել։ Չեմ կարող ասել, թե բոլոր քրդերը, սակայն այսօր քրդերի մեծագույն մասը ընդունում է, որ տեղի ունեցածը կոտորած է, զուլուն, ցեղասպանություն, ընդունում է, որ հայ ժողովրդի դեմ մեծ անիրավություն և հանցագործություն է իրականացվել։ Այսօրվա իրենց ճնշված վիճակն ու արկախնդիրները քրդերը համեմատում են 1915 թվականի հայ ժողովրդին պատուհասացի հետ և դրանով բացատրում իրենց դրությունը։ Սա շատ կարևոր է, կուզեի 1-2 խոսքով անդրադառնալ այս թեմային։ 1915-ից հետո քրդերն իրենց պատուհասած բոլոր աղետները, զուլումները համեմատում են 1915-ի հետ։ Այդ բոլոր դեպքերում միանգամից իրենց մտքին 1915-ն է գալիս։ Այդպես էր 1925 թվականին Շեխ Սայիդի ապստամբության ժամանակ։ Նույնը 1980-ականներին, երբ Դիարբեքիրի բանտերում մարդկանց տանջում էին, ծեծում, բռնության ենթարկում։ Այդ իրադարձությունների ժամանակ քրդերը կրկին հիշում էին 1915-ը և այդպես նկարագրում իրենց վիճակը։ 1990-ականներին էլ, երբ ավերում էին քրդերի գյուղերն ու մարդկանց իրենց տնից տեղից հանում, արտաքսում էին, նորից հիշում էին 1915-ը։ Հետաքրքիր է, բայց այսօր էլ հիշում են 1915-ը։ Անչափ հետաքրքիր է, որ իրենց հալածանքների ու կորուստների և 1915-ի միջև կապ են ստեղծում։
ilişkisellik kuruyorlar. Ձեր նշած այդ կապի մեջ խղճի խայտ կա կամ ինչպիսին է այդ կապը հանգել են հետևյալ ձևակերպմանը մենք նրանց կոտորեցինք հիմա էլ թուրքերը նույնը մեզ են անում Ասնա շոյլե kendi yaşadıkları her mağazı... İrenç halatsankları 1915'et hammatelov hişum en hayeri ayn xoske vor aselen aksori canaparin. Kırderen aypese hınçum. Em şivin hun başivin. Aysinken menk hayere nakhaçaşnenk. Duk ընտրիկը Այս նախադասությունն օգտագործում են Թուրքիայի քրդաբնակ բոլոր վայրերում։ Սա մի միտք է, որ իհայտի եկել հետագայում կենսափորձի արդյունքում։ Մյուս կողմից այս արտահայտությունը ցույց է տալիս, թե այս բնակավայրերի համար ինչ ճակատագրական նշանակություն է ունեցել հայերի աքսորը։ Այսինքն 1915-ը այնքան մեծ նշանակություն է ունեցել, որ հետագայի դժբախտություններն ու հանցագործությունները պայմանավորված են դրանով։ 1915-ը չարիքների սկիզբն էր։ 1915-ը մեծ էթնիկ զտումների առաջին քայլն էր այս տարածքում։ Այո, առաջինը հայերն էին, հետո եկավ քրդերի ու մյուսների հերթը։ Ասեմ նաև, որ հենց 1915-ի դեպքերն են համարում հետագա իրադարձությունների հիմնական պատճառն ու աղբյուրը։ Ասում են, որ այս հողերն անիծված են։ Կոնկրետ օրինակ բերեմ։ Օրինակ Լիջեյում 98 տարեկան մի պապիկ նստած լաց էր լինում։ Հարցնում են, ինչու ես լացում։ Ասում է 1915-ին հայերին կոտորելու պատճառով է, որ այս օրին ենք։ Մարդիկ կրկնում են, այս հողերն անիծված են։ Սա շատ տարածված արտահայտություն է։ Գրքի անունն էլ 100-ամյա ցավ է։ Այնտեղ էլ տեսնում ենք նույն մտայնությունը։ Նման արտահայտության իհայտ գալը կապված է անիծված լինելու պատկերացումների հետ։ 100-ամյա ցավ արտահայտության հեղինակը Չունգուշի մեր զրուցակիցներից մեկն էր։ Նա մեզ տարավ հայկական մատուռ եկեղեցի ու հայերից մնացած այլ վայրեր։ Զբոսնելուց հետո գնացինք քաղաքի ամենաբարձր կետերից մեկում նստեցինք, թե ինք խմում, բլուրից նայում քաղաքին։ Չունգուշը շատ թշվառ ու ողբալի վիճակում էր։ Տնտեսական, սոցիալական, մշակութային և ամեն առումով ողբալի վիճակում էր։ Նա ասաց, որ այս ամենը անեցքի հետևանք է, որ իր հայրն ասում էր. «Մինչև 100 տարի չանցնի, այս տարածքից հայերի ցավը չի անցնելու»։ Ու ավելացրեց. 100 տարի էլ անցնի, ցավը չի վերանալու։ Իշտե որ օրնեիդիր, դեմիշտի 100 լիկ ահտաբին օրդա կուլլանմիշտի։ Պեկի 1915-ը 100 տարի անցել։ Ինչպե՞ս են քրդերը իրենց դերակատարությունը գնահատում։ Ինչպե՞ս են մեկնաբանում իրենց մասնակցությունը։ Պետության քաղաքականության գործիք են եղել, թե իրենք էլ իրենց շահն են ունեցել։ Քանդերին նասու գյուրեոլար տարի սայֆասին։ Շին բունու Քրդերն իրենց չեն դիտարկում որպես առանձին հավաքական, ընդհանուր ազգային միավոր, սակայն նշում են այն քրդերի անունները, որոնք դերակատարություն են ունեցել կոտորածի ժամանակ։ Եվ այնքան թարմ ու կենթանի է հիշողությունը, որ պատմում է շատ հստակ, այնպես կարծես 3 է տեղի ունեցել։ Ամենից հետաքրքիրն էլ սա է, մեկ հայերն են, որ 1915-ը չեն մոռանում, պատմում են այնպես կարծես 3 է եղել, մեկ էլ քրդերը։ Ժամանակը կանգ է առել։ Այո, կարծես ժամանակը կանգ է առել։ Ինչպես մարդկը պատմի 3 պատահած դեպք, այնպես էլ քրդերը մանրամասն ու հանգամանորեն պատմում են, ովքեր են սպանել, որտեղ են սպանել, որտեղ են հավաքել հայերին, ուր են տարել, ովքեր են կոնկրետ սպանողները։ Շատ զարմանալի է։ Իսկ թե ինչու է մինչ օրս հիշողությունն այդքան կենթանի չնայած ժամանակի հեռավորությանը, արդեն այլ ուսումնասիրության հարց է։ Պատմություններում քրդերը բացեի բաց մատնանշում են այն հանցագործներին, որոնք մասնակցել են հայերի կոտորածներին։ Ասում են խուլփի, այսինչ աշիրեթի, այսինչ աղան կամ ասենք Սիլվանի, այսինչ բեի, այսինչ ընտանիքը մասնակցել է կոտորածներին։ Գնանք գյուղական շրջաններ։ Պատմում են, մեր գյուղում այսինչ մարդը ընդգրկվել է հայերին կոտորող հրոսակախմբերի մեջ։ Այս վայրում հայերին սպանել է, դահճի գործ կատարել։ Եվ պատմելիս մշտապես անիծում են այդ մարդկանց։ Իսկ կոտորածի մասնակիցներին ու իրականացրածներին միշտ հիշում են որպես մարդկանց, որոնք հետագայում տարաբախտ կյանք են ունեցել, մեկի ցեղն է չորացել, մյուսի տունտեղը վերացել։ Բացի այդ, պատմություններն են պատմում այն մասին, որ կոտորածի մասնակիցները դժվարությամբ էին հոգին տալիս։ Օրինակ, խուլպի շրջանում պատմում էին Օնդո պապի պատմությունը։ Օնդոն ընդգրկվում է հրոսակախմբերի մեջ, կոտորում հայերին, երբ դառնում 80-ից 90 տարեկան, մահվան մահճում չի կարողանում հոգին ավանդել։ Եվ նա պատմում է մի պատմություն, թե ինչպես է մի փոքրիկ աղջիկ սպանել, եւ դա իրեն հանգիստ չի տալիս։ Նրան անձամբ ճանաչողներն են ինձ այս պատմությունը պատմել։ İşte bir kız çocuğunu nasıl öldürdüğünü anlatıyor.
Mesela orada. Yani toplumun genel Այսինքն քրդերը մեղքը չեն տարածում ամբողջ ժողովրդի վրա, այլ միայն մի որոշ մասին են պատասխանատու ու մեղավոր համարում։ Այդպես է։ Այո, մի կողմից քրդերը պատմում են այն մասին, որ մասնակցել են հայերի կոտորածներին։ Միաժամանակ չեն տարբերակում ու շեշտում թուրք, քուրդ կամ այլ մեկը։ Մյուս կողմից քրդերը կոտորածի մասնակիցներին իրենց պապերը, նախնիները չեն համարում, հրաժարվում են նրանցից, չեն ընդունում։ Մյուս կողմից էլ պատմում են պատմություններ այն մասին, որ օգնության ձեռք են մեկնել հայերին ու փրկել։ Երբ քրդերը մերժում են իրենց նախնիներին, որոնք մասնակցել են հայերի կոտորածին, ինչ են մտածում այն հողերի մասին, այն դների մասին, որոնց մեջ են ապրում, կամ առհասարակ այն մշակութային արժեքների ու պատմության, որ շրջապատում է իրենց։ Ճիշտ է, մերժում եք ձեր հայրերին, սակայն ձեր առջև այն իրականությունն է, որը նաև ձեր պապերի արածի հետևանքն է։ Գործ ունենք շատ զգայուն խնդրի հետ։ Մարդիկ չեն վարանում կոտորած կամ ցեղասպանություն բառն արտասանելուց։ Սակայն երբ կենցաղային հարաբերություններում հողի կամ գույքի խնդիր է առաջանում, ամենչապես զգացվում է անհանգստություն ու վախ։ Դժվար է ասել, թե նրանք հողի ու գույքի հարցում հանգիստ են։ Քրդերի տեսանկյունից կարող եմ ասել, որ առերեսման նախադրյալ կա, ճիգ կա, նպաստավոր հող կա, սակայն առերեսվելու և ավելի առաջ քայլ անելու համար դեռ անցնելու շատ ճանապարհ կա։ Ճիշտ կլինի ասել, որ քրդերը, իմանալով Թուրքիայի դիրքորոշումն այս հարցում, գիտակցելով, որ պետությունը երբեք չի գնալու այդ քայլին, հանգիստ են հողի փոխհատուցման հարցերում, իսկ մեղքը խոստովանելը, ինչու ոչ, կարելի է եւ խոսել այդ մասին։ Հնարավոր է, անդրադառնանք մոտեցումների տարբերությանը։ Այսպես հանդիպեցինք Ռոման Աշիրետի կարևոր դեմքերից մեկի հետ։ Աշիրետը բնակվում է Բաթմանի Հասանքեյֆ գավառում։ Այս Աշիրետը 1915-ին Դիարբեքիրի նշանավոր հայ ընտանիքներին ոչնչացնելու գործում մեծ դերակատարություն է ունեցել, որից հետո պետությունը այդ ծառայության դիմաց Աշիրետին է հանձնել Հասանքեյֆի հայերին պատկանող հողերը։ Մենք գնացինք և հանդիպեցինք այս Աշիրետի ազդեցիկ դեմքերից մեկի հետ։ Նա ասում էր, ես պատրաստ եմ իմ հողերը վերադարձնել հայերին։ Ահա այսպիսի մոտեցում։ Քրդական քաղաքական շարժմանը հարող շրջաններն, օրինակ հողերի հարցում, չեն քաշվում և ասում են, թե պատրաստ են էլ ավելի մեծ քայլեր իրականացնել։ Այսինքն, ըստ քաղաքական հայացքների, ականատես ենք լինում փոփոխող պատկերի։ Քրդական քաղաքական շարժման մեջ նշмарելի է հետևյալ մոտեցումը։ Այս տարածաշրջանում հայերը, ասորիները, քրդերը միասին են ապրել։ Այսօր էլ թող նրանք գան ու միասին ապրենք։ Այս մոտեցման հստակ օրինակը Քոբանին է։ Քոբանի օրինակը բենզեշտրեն դերլենդրմելեր յապտնի գորյուրս։ Բելքի բուգունե կադար բի սյուրի ինսան։ Խոսելը, պատմելը, խոստովանելը երկխոսության հապար նպաստավոր հող են անշուշտ։ Սակայն կարող է այն վնաս հասցնել երկխոսությանը, այսինքն մարդկանց մի մասը չգիտի քրդերի անմիջական մասնակցության մասին։ Թշնամություն կա միայն թուրքերի նկատմամբ, իմանալով այդ մասին քրդերի վերաբերյալ ավելի վատ վերաբերմունք չի առաջանա հայերի շրջանակում, ինչ եք կարծում։ Հնարավոր է, չեմ բացառում, սակայն չեմ կարծում, որ այն շատ բացասական նշանակություն կունենա։ Մենք պարզապես փորձել ենք ժողովրդի շրջանում եղած պատմությունները հանրայնացնել։ Քաղաքական որոշում կայացնողները, ըստ իս, պետք է կարդան այս գրքերը, որպեսզի տեղյակ լինեն ու խոսեն այդ մասին։ Պատմողների մի մասն իսկապես խոստովանում էր, մի մասը ձևաստում, թե խոստովանում է, միաժամանակ երկերեսանիություն ցուցաբերում, ասում՝ «Լավ է եղավ, բոլոր հողերը մեզ մնացին»։ Դրան էլ են կանադառնում գրքում։ Ինչպես է այս երկերեսանի վերաբերմունքն առաջանում։ Քրդական քաղաքական շարժումն այսօր 1915 թվականի հայ ցեղասպանության վերաբերել ունի սկզբունքային դիրքորոշում։ Որն է այդ դիրքորոշումը։ Շարժումն ունի ինտերնացիոնալ բնույթ։ Եվ այդ սկզբունքի հիման վրա նախատեսում է բոլոր ժողովուրդների համատեղ գոյակցություն։ Քրդական քաղաքական շարժումը շատ ուժեղ է, իսկ նրան ընդդիմացողները ցեղասպանությանը հետադիմական կերպով են նայում, հակադրվում են շարժմանը, այդ իսկ պատճառով այլ մոտեցում են որդեգրում, կողմ արտահայտվում քաղաքականության մեջ գերիշխող հոսանքին։
Այսինքն կան մարդիկ, որոնք խոսում են ըստ իրենց քաղաքական համոզմունքների։ Դատելով ձեր ասածից, քուրդ ժողովուրդը ասում է, նախկինում միասին ենք ապրել, այժմ էլ թող նրանք կան, կրկին իրար հետ ապրեն։ Ոչ բոլորն են այդպես ասում։ Մի մասը, գնացածների մի մասը հենց հայկական սպյուրք է։ Քուրդ քաղաքական գործիչներից ոմանք սպյուրքին քննադատում են, սևացնող հայտարարություններ են անում, նույնիսկ սադանայացնում են։ Կարող ենք ասել, որ այս հարցում քրդական քաղաքական շարժման մեջ տարաձայնություններ կան։ Քաղաքական գործիչները այլ կերպ են մտածում, քաղաքացիները այլ։ Ինչու է նրանց համար սպյուրք բառը այսքան սարսափելի։ Yani doğrusunu söylemek istersem hala bunu anlayabilmiş değilim. Ճիշտ ասած դեռևս չեմ հասկացել դրա պատճառը։ Քրդական քաղաքական շարժման ներկայացուցիչները խոսում են ոչ թե սփյուռքի, այլ հայկական լոբիի մասին։ Կարծում են, որ հայկական լոբին ազդեցություն ունի քրդական հարցի լուծման վրա։ Կրկնում եմ, դեռ չեմ հասկացել նրանց անհանգստության պատճառը։ Շատ ժողովուրդներ, այդ թվում քրդերը, զբաղվում են լոբիստական գործունեությամբ, փորձում են իրենց ձայնը լսելի դարձնել միջազգային ասպարեզում։ Կարծում եմ, որ քրդական քաղաքական շարժումը 1915 թվականը ճշտելու և հստակեցնելու կարիք ունի։ Ընդհանուր սկզբունքային մոտեցում ունեն, սակայն շատ լավ չեն պատկերացնում, թե 1915-ին իրականում ինչ է տեղի ունեցել, թե 1915-ին ինչ կարևոր և բախտորոշ դեր է ունեցել այս տարածքների համար։ Քրդական քաղաքական շարժումը բավարար չափով չի տիրապետում պատմությանը։ Թուրքիան ինչպես որ կահաղորդմանը իմ հյուրներ հետազոտող Նամկ Տինչը Թուրքիայից շարունակեք հետևել Սիվիլնետին։